Արգելի սիրելի քուսակի ծերներ, Երևան քաղաքի Հարգված Հայաստան քուսակցյան հավաքանու հարգելի տեղացուներ, սիրելի լրագրողներ, ես շատ ուրախ եմ կրկնակի հանդիպման համար։ Մենք արդեն հաճախակի ենք հանդիպում մեր հավաքանի տեղացուների հետ, որպեսզի սեպտեմբերի 23-ին լինի Երևան քաղաքի արտահայտ քաղաքապետի ընտրություն, որը մենք մասնակցում ենք։ Եվ մենք արդեն քանի շաբաթներ աշխատելով միասնական, տեսնելով, ծանոթանալով խնդիրը, պրոբլեմը, Երևանի երևանցիների ուզող հարցերը, որ մենք բոլորը ուսումնասիրել ենք, իհարկե խնդիրները ու պրոբլեմները շատ-շատ են, բայց ամենակարևորը վեցն է, որը ցակազված է ծրագիրը հանձնված է տպագրության, որ մենք պետք է այդ ծրագիրը հանձնենք մեր հավաքանու տեխնացուներին, հավաքանիները դա ներկայացնող իրենց համայնքում, իրենց տարածքում, դա տեղամասում երևանցիներին, օրինակ իմանալով մենք ինչ կարող ենք անել, ինչ որ մենք ասում ենք, մեր ասածը խոսքը գործ, մենք գործի մարդ ենք, մենք երբեք ու երբեք չի եղել, բան ասենք չանենք կամ գեղեցիկ խոսքեր, ժողովրդին հույսով անենք և դա իրականություն չէ։ Ամենակարևորը այդպես կարևորագույն խնդիրները, որ անհրաժեշտ են, եթե հաջողություն ստացվեց, երևանցիները վստահելով մեզ, հավատալով ձայնը տվեցին, ուրեմն մացեք ինձ մյուս օրվանից այդ վեց ծրագրերի աշխատանքները սկսենք։ Դա ամենակարևորը, առաջնայինը, դա լիֆտերի խնդիրն է, դա տրանսպորտի խնդիրն է Երևան քաղաքում, բնակելի շենքերի կառուցման խնդիրն է, որ ասենք դա 25-30 տարի Երևանը երևանցիների համար չի կառուցում, դա կառուցվում է որպես բիզնես, բայց ասենք դա այսօր գիտեն բոլորս էլ Հայաստանի բնակության մոտավորապես 40%-ը պետականորեն ճանաչված է աղքատ, 40-ը միջին և ասենք համ 45-ը, իսկ ասենք դա հիմա նշանակ, որ միայն պետք է ուղատերերը բնակարան առնեն, բայց բոլորն են ժողովուրդ են, բոլորն են ընդայնում են, երեխաներ ունեն, պետք է բնականի հարց կարգավորվի, թող շահույթը կրկնակի եռակի չլինի, թող լինի ասենք դա 10-20%, որ բնակելի շենքի կառուցումը ասենք դա մեր հաշվարկներով, որը դա պետք է կազմի $270 կառուցումը, թող $50 էլ Երևան քաղաքը շահույթ ունենա, թող դառնա 330, ասել թող լինի բանկի տոկոսը, թող 340, մարդը երկու բնակարան առնել համար հարկավոր է $17,000, որը 10 տարում կարող է փակել և ամսական վճարելով $150, բանկն է թող 2%-ով է տալու, ուզում ասել ցանկացած խնդրի շուրջ մենք նայել ենք, ծրագիրը ներկայացնել ենք, չեմ ուզում ասել փակագծերը բացել, բոլոր հարցերի պատասխանները եղած բյուջեի սահմանում, որ դա լինելու է, այսօր Երևանը հանդիսանում է ամբողջ աշխարհի համանհայության մայրաքաղաքը, որ բոլորս էլ դրանով հպարտանում ենք, ուզում ենք ամենագեղեցիկը լինի, լավը լինի, բարեկեցիկը լինի, կանաչը լինի, որ պետք է հետևողական մարդը գործի մարդ լինի, հետևողական լինի, կազմակերպի և ծրագրերը իրականություն դարձնի, իսկ մեր ժողովուրդը այսօր չնչին լավ բանը դա նկատում է, որ դա մենք պատրաստ ենք դառնելու, ես այսօր կոչ եմ անում Հարգված Հայաստան քուսակցության Երևան քաղաքի հավաքանի տեխնացուների, որ այսօր ամեն մեկը մի կառույցի ընդդատեղամասի պատասխանատու եք, որ դուք եք ձևավորել ձեր թիմը, որը պետք է մասնակցենք ընտրությանը, լիարժեք ներկայացնելով մեր ծրագիրը, մեր մոտեցումը, շատ քաղցր, շատ բարի առանց նեղանալու, առանց որցեր մի տեխնացուին վիրավորելու, երևանցիները կցանկանան ծանոթանալ ծրագրին, իրենք են ապրելու այդ քաղաքում, իրենց երեխաները, ում կցանկանան, ում վրա վստահ են, համոզված են, նրան էլ թող ձայնը տան, մեզ տան, մեջ տան, մենք չենք նեղանալու, մենք ոչ թե եկել ենք այստեղ օգտվելու, այլ այդ պատասխանատվությունը չարչարանք է, տանջանք է, դա պետք է աշխատես, որ իրականացնես, որ մարդիկ դա տեսնեն։ Մենք մեր պատրաստակամություն ենք ասում, այսօր ասում ենք մեր գործընկերների մասին, որ ամբողջ աշխարհից մեր գործընկերները, իմ ընկերները, որոնք գալու են կարոզարշավին, մասնակցել են, ներկայացնել են իրենց աջակցությունը, իրենց մասնակցությունը, իրենց ներդրումը։ Ես միայն ու միայն ուզում եմ կոչանել իմ հավաքանո տեխնացուներին, կան խոսակցություններ, կան շատ, բաժաներ, ես որևից է մեկին այդպիսի բան ասած հանձնարարած չկամ, դա վերնորդ խոսակցություններ են, թիմային աշխատանք է, 15 օր պետք է աշխատեք, լիարժեք ձեր համար, ձեր ասենք թե թաղի համար, երևանցիների համար, ներկայացնելով, ասելով, համապատասխան ոնց կընդունեն այդպես պետք է ընդունվի, ով խոսում է ավել պակաս, նրանք մեր ճշտամիներն են, չկա այդպիսի բան, Տիկին Զորաբյանը այդպիսի գումարներ չունի, որ պայմանավորվի, դա
կամ պարոն Ղազարյանը, կամ պարոն Աբովյանը, որ ասենք թե Խաչատուր Աբովյանի ծորն է, հիմնական բազմակերպչական է, հիմնադրամն է անում, որը նախատեսված ասում դավելորդ խոսակցություններ են, որը ցեր մեկին չկա ասած, կաշարկի մասին խոսք լինել չի կարող, դա բացառված է, եւ խորհրդանում այդ հարցը դրում եմ մեկ կողմեն քվարկելու, կաշարկ տվողը պետք է ձերբակալվի եւ պատասխանատու ենթարկվի։ Հիմնական քաղաքական գաղափարներն են, մարդու մոտեցումն է, ծրագիրն է, աշխատանքն է։ Այնպես որ ով ասում է, բոլորը նստածեք, եթե մեկը կարա ասի, որ Ծառուկյանը ասել է, գումար բաժանեք, որ մեզ շատ են բերել, ես ասեմ ներողություն, եթե այդպիսի բան կլինի, ես եմ պատրաստ պատասխանատու ենթարկվելու, եթե իմ դիմակիցը ես ասած կլինեմ, որ գումար բաժանեք կամ այս գումարը ինչ-որ դա կաշարկի ձևով բաժանեք։ Ես ասում եմ, մենք շատ պատրաստված ենք, Նայրա Զորաբյանը, որ մեր տեխնացուն է, մենք պատահական տեխնացու չենք դրել, բոլորն էլ ճանաչում են անցած ճանապարհը, ոչ թե Նայրա Զորաբյանի աշխատանք Հայաստանում եւ դրսում, տեսնելով նրա նվիրվածությունը, նրա պայքարը, նա ոնց ասեմ, ժողովրդի սիրել է, 3-ին 4-ին է զանգարել, ցանկացած հարցով նա պատրաստ է քաղաքացու կողք կլինելու, նա հարցեր է լսելու, բարձրաձայնելու, օգտակար լինելու։ Եվ այդ հույսով հավատով մենք ներկայացել ենք Տիկին Զորաբյանին, հավատով, վստահով ամեն ինչ ով աջակցել եմ, կողքն եմ լինելու, այդ ստեղծած արգանքն ու վստահությունը գտնապատկելու, եռապատկելու, որ մենք դրանում համոզված ենք։ Միայն ու միայն պետք է մենք ներկայացնենք մեր ծրագրերը, մեր աշխատանքները, եւ երևանցիներին ոնց կցանկանան իրենց Երևանը տեսնելու, գեղեցիկ, կանաչ, հարմարավետ այդ ծրագրերը իրականություն դարձնելու։ Այսօր մենք ունենք տեխնացու եւ Ղազարյանը, որ ասենք թե այսօր նստածած է Պետրոս Ղազարյանը, գիտեք բոլորին, նրա մոտեցումներ, տեսակետներ, Աբովյան Արմանը, Խաչատուր Աբովյանի ծորը, որպես նույնպես պատրաստված, մարդիկ ցանկություն են հայտնել իրենց ունակությունները օգտագործելու, դնելու հանուն երևանցիների Երևանի զարգացման գործում։ Այնպես որ ես բոլորին ցանկանում եմ լավ մասնակցություն, Աստված թող պահպան լինի մեզ, մեր երկրին, մեր ժողովրդին։ Եվ նորից մեկ անգամ եմ ուզում զգուշացնել բոլոր ավականու տեխնացուներին, ցանկացած տեխնացուի համար լինել շատ ուշադրի, շատ հարգալից, միայն դուր մարդը կարող է տեխնացուին հակառակորդին վիրավորելու, մարդը իր կեցվածքով, իր պահվածքով, իր գիտելիքով, իր ունակությամբ պետք է մեծ լինի, հզոր լինի, ինքը կարողանա ներկայացնի ինքը ինչ կարող է անել, իսկ մեկը մյուսին վիրավորել, նեղացնել, ձեր շպրտել, դա նշանակում է նա շատ թույլ մարդ է, նա չի կարող հասարակությունը վստահել եւ իրականացնել։ Հարգալից մենք կհաղթենք, ով մեզ շնորհավորել, ուրիշ է կհաղթի, մենք պատրաստ ենք շնորհավորելու, բարի հետ ցանկանալու, հաջողություն, զարգացում, բարեկեցություն, բարգավաճում։ Շնորհակալություն։